Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում իր աշխատանք սկսում է տոնը շնորհավոր Զինետ նախագիծը։ Եվ ես վստահ եմ, որ ինչպես միշտ ակոպովնայց ակնկալելու եք թարմ, հետաքրքիր նորությունները, երաժշտականը եւ իհարկե հանդիպումներ լավագույն դեմքերի հետ։ Բայց մինչ այդ ֆորմատը չեմ խախտում, ուզում եմ շնորհավորել օրվա բոլոր հոբելյարների լավագույն բարեմաղթանքներով, առողջ, լավ մարդկանց շրջապատում, հարազատների գրկում եւ իհարկե Աստծո օրհնությամբ։ Չմոռանալ ակնել 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ, որից հետո վերադառնում ենք տաղավար եւ մեծագույն սիրով ձեզ ներկայացնում եմ իմ շատ սպասված հյուրերին։ Չեմ ճանաչել, իմ կյանքի մեջ քանի գարուն եկել էր ու չեմ կանաչել, բա որ կայիր ես քան սիրուն նետված ես չեմ ճանաչել, ու տեսել եմ ես քան տարի ոչ մեկը հեչ քեզ նման չէր։ Ինչ իրոք չկորցնելով մեր աշխատանքը շարունակում ենք 21 TV-ի եթերում, ասեմ, որ շատ սպասված հյուրեր ունեմ եւ ես վստահ եմ, ովքեր որ իմ follower-ներն են, նրանց շատ եք տեսել ինձ մոտ բնականաբար story-ներով, որովհետեւ վերջի ժամանակահատվածում համացանցը ողողված էր նոր Արքայաձոր ռեստորանային համալիրում տեղի ունեցող մրցանակաբաշխության թեմաներով, բայց ասեմ, որ ունեմ նաեւ սպասված հյուր, որովհետեւ ինձ մոտ այս պահին նաեւ հյուրընկալել եմ
նոր արքայաձոր եւ ճրակոլ համալիրների տնօրեն պարոն Էդգար Քարիմյանին, իսկ նրան ուղեկցում է իմ լավագույն ընկերը Մոսկվայի եւ Հայաստանի Արմենիա պարային համույթների հիմնադիր, գեղարվեստական ղեկավար տնօրեն եւ համերգային ծրագրերի կազմակերպիչ Դավիթ Բաբայանը։ Բարի օր, բարի գալուս ձեզ։ Բարև ձեզ։ Շատ խոսացի, չէ՞։ Դուք սովոր եք, որ այստեղ հա լավ։ Շատ գեղեցիկ եք խոսում։ Ոնց եք։ Արտիրոջն։ Շատ լավ։ Ես իդեպ հերոստատիտողներին տեղեկացնեմ, որ ընդամենը մի քանի օր առաջ, այսինքն ամսի 15-ին տեղի ունեցավ ի վերջո Օսկար Արմենիա մրցանակաբաշխությունը, որի մասին շատ խոսվում էր, շատեր արդեն ուզում էին հասկանալ ինչ կարգավիճակով, ոնց, որտեղ եւ ինչու արքայաձորում։ Բոլոր այս հարցերի պատասխանները բնականաբար ստանում եմ հենց ամենասկզբից։ Բայց ասեմ, որ ես ինքս արժանացել եմ եւ տարվա լավագույն հաղորդավարուհի նոմինացիային, ինչը շատ հաճել է եւ շատ շնորհակալ եմ գնահատանքի համար։ Ես ուզում եմ պարոն Քարիմյանն հետ շփվել, հետո քեզ հետ Դավթյան։ Հիմա թույլատնելու համար Էդգարով դիմեմ լավա, չէ։ Միանշանակ։ Հիմա համացանցը, որ նայում ենք, մեր արքայաձորը, որը բավականին երկարակյաց էր, տարիների պատմություն, այն որ ասում էր արքայաձոր, արդեն գիտենք, թե ինչ բավականին մեծ համալիր է, կոչվում է նոր արքայաձոր եւ վստահ եմ հենց հիմա շատերն ասում են, օրինակ ինձ իմ ընկերները հարցնում են, «Ձին ուզում ես ասես, որ արքայաձորը սկսել աշխատանքը, նոր տնօրինություն, ինչ է լինում, ոնց»։ Ես ուզում եմ երկու նախադասությամբ ներկայացնեք։ Ասեմ ձեզ, ուրեմն ի սկզբանե արքայաձոր հենց ինքը բրենդային անունն էր։ Այո։ Մենք որ ճուզեցանք փոփոխություններ անել, քանի որ նորից վերաբացվելու էր, պարզապես ավելացրեցինք նոր արքայաձոր, որ նոր շունչ ա մտել, նորից վերաբացվել է, նորից նույն ուրախ առիթները, մեծ միջոցառումները, որ ինչ իմացողները, որ դաժե որ բացվել է, անցնելուց նոր բառից իրանք հասկանում են, որ ուրեմն ինչ-որ փոփոխություն ա եղել եւ վերաբացվել է։ Պարզապես նոր բառը մենք որոշեցինք ավելացնել, հա, որ մարդիկ հասկանան, որ նորից արքայաձորի են խինդ ու ծիծաղ են, շունչ են, ջերմությունը վերականգնվել է։ Շատ լավ, եւ մի հարց էլ, օրինակ ովքեր որ արքայաձորում աշխատել են, համագործակցել են, ես ինքս տարիներ շարունակ աշխատել եմ, հա, արքայաձորում, իմ ընկերներից շատերն ասեցին, «Ձին, իսկ այն համու հոտը բացի ավելացումներ կա, այսինքն մենք ունենք մեր վիպերը, չէ, դուրսը, բոլորը կա, չէ»։ Միանշանակ։ Այսինքն հիմա առիթատերը, եթե մեզ լսում է, կարող է զանգարել, մնացածը արդեն տեղում կազմակերպվում է։ Իմ կարծիքով հիմա նենց է խեղդում գովազդային հոլովակը, ինչի համար ես շատ ուրախ եմ, դա շատ ճիշտ է, եթե անկեղծ, որովհետև դուք ունեք իսկապես շատ մրցակիցներ, կներեք, որ այդպես եմ ասում, բայց պետք է իմանալ։ Իհարկե։ Նամանավանդ հիմա ոնց որ ռեստորանները մի քիչ ավելի շատացել են, մրցակիցները ավելի շատացել են, բայց երբեք մրցակիցներից մենք չենք վախում, ոչ էլ մտածում ենք, որ կարող են մեր հետ համախուժ քայլել եւ մրցել։ Համաձայն եմ, Էդգար ջան, բայց դուք մի հատ մեծ առավելություն ունեք։ Դուք հենց հիմա ցույց եք տալիս ձեր էջի վրա հին գնացուցակ եւ վերափոխված։ Դուք ցույց եք տալի ինչ էր եղել, հիմա ինչեր են ավելացել։ Դա նշանակում է, որ դուք հասանել եք գոնե միջին խավին, ինչը որ այսօր շատ է։
Իսկ ինչպես որոշեցիք մեր մեծն Դավիթի հետ համագործակցել եւ արքայազորել սկզբի թեմաները, որովհետեւ ձեզ մոտ քանի Դավիթ, քանի երեխա կար եւ քանի մասնակից։ 300-ից ավել երեխա, Ուր էինք տեղավորել։ 30-ից ավել երգիչ-երգչույներ։ Ընդհանուր սրահում 460 հոգի, մենակ մեծ սրահում են չհաշված, որ մնացած սրահներում էլի երեխաներ կային, որ տեղ չունեինք ուրիշ նստածնելու, այնտեղ զգեստա փոխվել, միջում անել, ընդհանուր որ նայում ենք մոտ մի 700-800 հոգի է տուն մարդ է եղել։ Դուք գիտեք, որ դուք բարերար արդեն մականուն ունեք, շատ ռեստորանային համալիրի տերեր, միանգամից ուզեցին, հենց տենց հարցրեցին, ասեցին, կարող է Դավիթը Էդգարի եղբայրն է, որ թույլ է տվել, որովհետև ես ոնց հասկացա, Դավ ջան, շատ ռեստորանային համալիր ուղղակի զերծ են մնում այսպիսի միջոցառումներից, բայց կներեք, մշակույթին տեղ է պետք տալ։ Իմ կարծիքով նախ շատ սիրուն էր ամեն ինչ, շնորհակալ եմ այդ ամենի համար։ Դավ ջան, եւ արդեն այն որ անցումներ դուք ոնց ուզում եք պատասխանեք, հա։ Երբ որ դու ինձ զանգարեցիր եւ սկսեցիր կազմակերպչական թեմաներից խոսել, ես առաջինը հարցրեցի, իսկ ովքեր են որոշելու, ովքեր են լավագույնները։ Դուք ասացիք, որ ունեք ժյուրիի կազմ։ Այո։ Մի խնդրում եմ միած ժյուրիի կազմից սկսես։ Մեր ժյուրիի կազմն էր Մամիկոնը, Տարոն գեղագիտական կենտրոնի տնօրեն Թադևոսյանը, Մոսկվայի հայկական համայնքի նախագահ եւ Կիլիկիա Մերտուն պարային համույթների գեղարվեստական ղեկավարը, Անահիտը նույնպես ժյուրի էր, ես ինքս նույնպես ժյուրի էի, եւ կային նաև օպերայի թատրոնի մեր երգիչներից, այսինքն բարի եւ արվեստի գործիչներ։ Բարի եւ արվեստի գործիչներ, լուրջ պրոֆեսիոնալ անձնակազմ, որոնք ունեն անցած ճանապարհ, բարձրագույն կրթություն եւ լուրջ մասնագետներ, ովքեր աշխատում են պետական համակարգերում։ Շատ լավ, ու ես ոնց հասկացա, հիմնականը նոր սերունդ էր, որոնց պետք էր դռները բացվեն։ Այո, բոլորը, ոչ թե հիմնականը, այլ բոլորը մեծամասնությունը, այո, նոր սերունդ էր։ Հիանալի է։ Իսկ մենք կարող ենք ասել, որ մրցանակաբաշխությունը ամենամյա է, այսինքն ամեն տարի հնարավոր է։ Իհարկե, ամեն տարի մեր մրցանակաբաշխությունը լինում է, սա թվով երկրորդներ, որ տեղի ունեցավ։ Այո։ Շատ լավ անցավ անկեղծ ասած։ Իսկ չեղան դեպքեր, որ զանգահարեն դրսից, ասեն օրինակ Էդգարի ընկերությունը, ասեն ես ամեն ինչի Սոչիում չեք արել։ Տենց թեմաներ չի եղել։ Եղել է արդեն իսկ։ Կա, չէ՞։ Ինչի՞ չեկաք մեզ մոտ, բա մեր մոտ։ Գյումրիից ունեք առաջարկներ։ Նեղվում են, ու մենք չենք կարող բոլորով ասենք մի 6 խումբեր ենք, որպեսի հայտ ներկացնենք։ Մտածեք։ Ունենք նաև հրավեր Կրասնոդարից, որ նույն ծրագիրը կարողանանք այնտեղ իրագործել։ Հիանալի է, եւ ուզում եմ ինձ հիշեցնես, քանի խումբ է մասնակցել մոտարապես։ Ինչքանին ենք ընտրել ավելի շուտ։ Հայտերը բավականին շատ էր, մոտ 40-ից 45 հայտ, բայց ընդամենը ընտրվել է 18 պարային խումբ, իսկ երգիչներից թվով 75-ից ընտրել են ընդամենը 22-ը։ Հասկանու չէ, ազգը երկող եւ կարող է։ Այսքան խոսում ենք, ես առաջարկ ունեմ։ Ես փոքրիկ, այսպես ասած, ունեմ տեսանյութ ձեզ ներկայացնելու թեմա եւ ասեմ ամբողջական բնականաբար համերգային ծրագիրը մենք ձեզ կներկայացնենք, բայց հատվածներ հենց հիմա ուղղակի հասկանանք, թե ինչ է տեղ ունեցել ընդամենը մի քանի օր առաջ նոր Արքայազոր ռեստորանային համալիրում։
Դե ինչ 21 TV եթերում շարունակում ենք աշխատանքը, եթե նոր եք մեզ միացել եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ ես հյուրընկալել եմ նոր արքայծոր եւ ջրաքոլ, որի մասին պետք է խոսեմ, համալիրների տնօրեն Էդգար Քարիմյանին եւ Դավիթ Բաբայանին, Մոսկվայի եւ Հայաստանի Արմենիա պարային համույթների հիմնադիր գերվեստական ղեկավար, տնօրեն եւ նաեւ համերգային ծրագրերի կազմակերպիչ։ Ինչ ենք անում այսօր, ջան, ինչ որ բացի այն, որ առօրյային, որ մեր առիթատերերը կարող են գալ, կան հատուկ երեկոներ, որ պետք է կազմակերպվի, ինչ կա առջևում։ Ունենք շատ ծրագրեր ունենք, հատուկ երեկոների հետ կապված, բայց քանի որ նոր գարունը արդեն մեզ հյուրընկալել է, սպասում ենք ծաղկունքը մի քիչ ավելի կանաչի, բացօթյա տարածքը շատ գեղեցիկ է։ Այո։ Եվ բացօթյա տարածքում ավելի հարմարավետ, ավելի գեղեցիկ, ավելի ընդարձակ մեր շոու ծրագրեր, տարբեր երգիչներ եւ համերգային ծրագրեր ունենք, որ արդեն առաջարկներ ունենք, որ պետք է համերգներ ունենանք։ Նախապատրաստական փուլի մեջ ենք հաջորդ համերգներին արդեն։ Հիանալի, այսինքն եթե հիմա մեզ մոտ համերգային կազմակերպիչներ մեզ լսում են, դուք կընդունեք հրավերքներ։ Տենդերը պետք շահել, հիմա դուք սովոր եք, ասում են տենդերը շահեք, որ կարողանաք լինել առաջատարը, չնայած այդ տեքստը չեմ սիրում։ Դավ ջան, քանի որ ես հասկացա, դուք ընդհանրապես կազմակերպիչներ վանդավաճան եք, կամ ես եմ շատ քաղցր։ Ուզում հասկանալ, ինչ կա առջևում, որ մենք պետք է միասին կազմակերպենք։ Ես ոնց հասկացա քո այսօրվա առավոտյան զանգից, որ մենք որոշել ենք մի քանի հետաքրքիր թեմաներ բերենք եթեր։ Իհարկե, Արկա է դե։ Այո, արկայա, պատրաստում ենք եւս երկու միջոցառմանը համերգային ծրագրերի։ Առաջինը տեղի ունենալու նույնպես արկայաձոր ռեստորանային համալիրի բացօթյա սրահում, իսկ երկրորդը արդեն համալիրի փոքր զալում։ Ուսում հասկանում դուք տենց որոշել եք, որ ամառը գալիս է, կարող ենք դուրսը ելույթ ունենալ։ Ինձ ինչի է թվում, որ մենք մայիսին դեռ մրսելու ենք։ Եթե անցած տարվա նման ամառ լինի, կհաշվենք, որ ամառ չենք ունեցել, մի հատ օգոստոս։ Լուրջ Անցած տարի ամբողջ ժամանակ ընթացքում սպասում ենք, երբ պետք է անձրևները եղանակը փոխվի եւ հասկանանք ամառվա շունչը։ Բայց ջան, դուք այդ մտավախությունը չունեք, շատ քիչ է, որովհետև ձեր տարածքները նաև կա, չէ, ունեք ծածկ։ Պարողները թող մտածեն, որովհետև ես քանի որ աշխատել եմ այնտեղ ու որ լինում էր թեմա, շատերը զանգարում ասում էին, անձրևա ցուրտ ածին դուք գործեք, ասում ինչ կապ ունի, դուք եք տարածքով սիրուն, փակ, նույն ձևա, չէ։ Միանշանակ պարողներն էին մտածում։ Ավելի լավ բարվոք վիճակում, քան ստավ առաջ է եղել։ Հիմա ավելի բաներ կա, որ փոփոխվել է, բայց ավելի դեպի լավը։ Շատ լավ։ Ես նաև ներկայացեցի ջրաքոլ ռեստորանային համալիր, որը բավականին հին է, չէ՞։ Թե նոր է։ 10 տարեկան։ Ու ինքը նույն թեմայով, իր ձևով աշխատում է, չէ՞։ Եթե էջին հետևում ենք, տենց, հա։ Իհարկե, նույն ձևի ջրաքոլում ենք ունենք երկու մասնագիտացված խոհանոցներ, հայկական եւ վրացական։ Այո։ Եվ նախատեսում ենք Արքայաձորում էլ ունենանք վրացական խոհանոց, մասնագիտացված։ Ինչու վրացական է։ Սիրում ես դու դրա համար։ Ես անձամբ սիրում եմ վրացական խոհանոցը։ Շատ համեղ խոհանոց ունեն իրանք։ Բայց իդեպ Հայաստանում ավելի լավ են պատրաստում, քան թե Վրաստանում, այդ միշտ տենց ասում են։ Հա։ Ես իրանց հետ համաձայն եմ, որ իրականում տենց է մեր հայ խոհարարները, ովքեր որ նախապատրաստվել են վրացական խոհանոցի համար, ավելի հմուտ, ավելի լավ են պատրաստում, քան թե վրացի խոհարարները։ Իդեպ ասեմ, վերջ ես լսեցի, որ շատերն էլ ասում են, մերոնք ավելի լավ են վրացերեն իրենց երգերը երգում, քան իրանք։ Վրացիները, այդ տեքստն էլ եմ լսել, մանավանդ Աժելա Բարխուդարյանը, երբ որ երգում էր։ Շատ լավ, քանի որ մեզ մոտ կա ֆորմատ, բացի այն, որ ես նորությունները ներկայացնում եմ, եւ մեզ մոտ տաղավարում դուք արդեն հասկացաք։ Ես հիմնականում նաև հյուրընկալում եմ այն մարդկանց, ընկերություններ, կազմակերպություններ, այսպես երաժիշտներ, ովքեր ամենաանմիջական կապն են առիթների հետ։ Դուք անմիջական կապն եք առիթների հետ, բայց դուք ինչպիսին եք հոբելյար որպես։ Ես առաջինը ճշտեմ Էդգարից, այդ ես տեսակներ ասեմ դու ընտրի էլի։ Մարդ, ով ամիսներ առաջ կազմակերպում է ծննդյան օրը, մարդ, ով չի սիրում եկուսանում է ծննդյան օրը տխուր է, եւ մարդ տուն, տեղ, ընտանիք, կոլեկտիվ ոնց է չի լինի, մի բան կկազմակերպենք։ Որն է քո։ Երկրորդ տարբերակը։ Ինչի՞, մեծանում ենք դրա համար։ Թե ուշադրություն չես սիրում դες։ Ոչ թե ուշադրություն չեմ սիրում։ Ամեն տարի տարվա վրա մենք ուրախանում ենք, որ մենք մեծանում ենք, բայց դա նշում ենք մեր
ծնված օրը։ Ես սիրում եմ ուրիշի ծնունդներին կազմակերպել, քեֆ անել, բայց իմ ծնունդին որ փորձում են դաժե անակնկալներ անել, ասում եմ մի արեք, չեմ ուզում։ Ավելի լավ ամեն օր Փաստորեն մենակ ես չեմ։ Կա Եթե ժպտալով ամեն օր ուրախ տրամադրությամբ նստած ենք, ամեն օր մենք ծնվում ենք։ հիանալի է։ Լուսաբացին Բան չասեցի։ Դա վընտրի ո՞րն ես դու։ Առաջինը բնականաբար։ Լուրջ օմիսներ առաջ դրես կոդով, բան չէ, տենց ով լուրջ ես ասում։ Ես հարգում եմ այդպիսի մարդկանց, որ դեռ կազմակերպում են Էդգարը զարմացավ։ Իսկ մոտ է քո ծնունդը դա։ Կազմակերպելու հետ ինքը մոտիկա դրա համար։ Դե մենք էլ ունենք, բայց միևնույնն է, ես օրինակ չեմ կարողանում իմը Չէ, կազմակերպել։ դեռ շատ կա իմ ծննդին։ Հա։ Բավականին շատ կա։ Ինչքան շատ։ Հոկտեմբեր ամիս միջև։ Դե իմս ավելի շատ է փաստորեն։ Իմը մի ամիս է անցել դեռ։ Ուրեմն լի թարմա։ Իսկ մենք ունենք օրվա հոբելյարներ, հա։ Ես կխնդրեմ տեսախցիկին նայելով շնորհավոր եք էլի, Էդգար ջան, եւ դուք շնորհավոր եք խնդրում եմ։ Իսրտե շնորհավորում եմ այն մարդկանց, ովքեր ում ծննդյան օրն է այսօր։ Ցանկանում եմ առաջինը առողջություն, երկրորդը միշտ ժպիտ ու ուրախ կյանք։ Ինչ կավելացնես։ Այո, խաղ երկինք։ Ավելացնելու ոչինչ չկա, միանում եմ շնորհավորանքներին։ Իսկ ես ունեմ նվեր, կներեք ոչ թե ձեզ համար, քանի որ մեկ ամսյակ է, կանայք պետք է մեծարեն, չէ։ Ձեր կողքի բնականաբար կանանց համար հույսով եմ տեղ կհասնի մեր հովանավորն է Վիստոսը ապրանքանիշը հայկական բրենդ է իդեպ։ Մենք ինքներս պետք է սպառենք մեր հայկականը, վստահ եմ ինձ հետ կհամաձայնեք, բացառապես կանացի խնամք է, չնայած որ շատ եմ լսել իմ ընկերներից ասում են Վիստոսոյի տերերին ասեք, թող տղամարդկանց մասին է մտածեն, ընկերուներս են ասում, որովհետև մեր խնամքի պարագաները ոնց որ թե գողանում են։ Դրա մասին պետք է մտածել։ Հույսով եմ հասցեատերերին կհասցնեք իմ կողմից նվերներ ձեր կանանց եւ մի նվերել ես անձամբ Մաշային կբերեմ, ասեմ, որ Նոր Արքայձոր համալիրը ունի մի գժական կենսուրախ, չգիտեմ, ասեմ տնօրեն, ասեմ մենեջեր, ասեմ հոգատար մարդ, բայց հոգեհարազատ, ով ամեն միայն որ թերթիկի համար, սեղանի համար, ամեն ինչի համար այդ պետք է ստեղծել լինի եւ պետք է հասկանա թե ինչ է նշանակում ճիշտ աշխատած։ Այնպես որ Մաշային ես անձամբ կբերեմ սուրճի շուրջ Մաշջան։ Իսկ ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք այստեղ եք։ Ես վստահ եմ, որ մեր համագործակցությունը շարունակվելու է, որովհետև մենք էլ ունենք Արքայձորի հետ բնականաբար պլաններ, Դավիթի հետ էլ պլաններն էլ, Դավ ջան, մենք միշտ կներկայացնենք, ես սիրում եմ նոր սերնդին այստեղ հրավիրել ու ինձ ճանաչողները գիտեն, որ ասում են այսօր որ մի հայտնին է քեզ մոտ տաղավար, ասում եմ ինձ մոտ հայտնիներ չեն գալի, միակ հայտնին ես եմ այստեղ, ինձ մոտ պետք է գա նոր սերունդը, որպեսզի կարողանանք ճանաչելի դարձնել նրանց դեմքերը։ Ձեզ ամենակարևորը հաջողություններ ու ինչպես միշտ կանանց գլխից էլ անպակասն եմ, մեկ ամսյակ է։ Շատ շնորհակալություն ձեզ նախարարների համար եւ այդ ջերմ խոսքերի համար եւ ասեմ ձեզ մեծ սիրով միշտ կսպասենք մեզ ձեզ բոլորին Արքայազոր ռեստորանում։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ այսքանից հետո լավ, տենց լիցքավորված դրական, հա, առիթի կազմակերպչական եւ թեմաներով հաջողություն եմ մաղթում ձեզ։ Դա սովորական նորից ձեզ համար է բնականաբար հանդիպելու ակնկալիքով հարգանքներով ձեր Ձինե Հակոբովնա։